Grigorian առողջապահության նախարարությունը խորհուրդ է տալիս կարմրուկի դեմ չպատվաստվածներին հանգստի մեկնելուց առնվազն 10 օր առաջ պատվաստվել, ինչու է այս ժամանակահատվածում նման խնդիր առաջացել ու Հայաստանում այս պահին ինչ դրություն է։ Դեռևս 2022 թվականից ամբողջ աշխարհում դիտվեց կարմրուկի համաճարակային լարված իրավիճակի միտումներ եւ 21 թվականի հետ համեմատած ամբողջ աշխարհում մոտ 80%-ով ավելացան գրանցվող դեպքերը եւ այս միտումները շարունակում են նաեւ 2023 թվականին, դրանով է պայմանավորված առողջապահության նախարարության հորդորը։ Բացի դրանից նաեւ Հայաստանում ունենք անբարենպաստ համաճարակային իրավիճակ կարմրուկի առումով 2023 թվականի մարտ ամսից գրանցվում են կարմրուկի դեպքեր, որոնք սկիզբ են առել, այսպես ասած, բերովի դեպքի, պայմանավորված են բերովի դեպքով, որոնք տեղական բռնկման պատճառ են հանդիսացել, հիմնականում հիվանդանում են չպատվաստված, թերի պատվաստված անձին, ուստի առողջապահության նախարարության հորդորն է այն անձինք, ովքեր չունեն իրենց սահմանված պատվաստումները, այսինքն կյանքի ընթացքում առնվազն 2 դեղաչափ, ապա դիմեն պոլիկլինիկա և պատվաստվեն, իսկ շրջագայությունից առնվազն 10 օր առաջ, որպեսզի հասցնի պատվաստային պատվաստվելուց հետո հակամարմինների որոշակի տիտր առաջանա օրգանիզմում, որոնք կարողանան պաշտպանել տվյալ անձին կարմրուկից։ Իսկ եթե անձը փոքր տարիքում արդեն իսկ ստացել է դեղաչափը կարմրուկի դեմ։ Եթե անձը իր մանկական տարիքում ստացել է 2 դեղաչափ պատվաստումը կարմրուկի դեմ, ապա դա ամբողջ կյանքի համար է։ Իսկ այն անձին, ովքեր ստացել է 1 դեղաչափ կամ չեն ստացել ընդհանրապես, ապա խորհուրդ է տրվում ստանալ պատվաստում։ Տիկին Գրիգորյան, հիմնականում որ երկրներում է կարմրուկի համաճարակային իրավիճակը սրված, որոնք են ռիսկայինները։ Ամբողջ աշխարհում կարմրուկի առումով համաճարակային իրավիճակը համարվում է լարված, անհանգիստ, այդ թվում նաև եվրոպական տարածաշրջանի երկրներում, և ցանկացած երկրի շրջագայությունից առաջ խորհուրդ է տրվում անպայման դիմել պոլիկլինիկա, հավաստիանալ, որ դուք պատվաստված եք, եթե պատվաստված չեք, պատվաստվել, նոր գնալ շրջագայության։ Կոնկրետ որևէ երկիր նշել այս պահին սխալ կլինի, քանի որ շրջագայության ընթացքում կարող են անցնել մի քանի երկրների տարածքում, կամ այդտեղ լինեն նաև զբոսաշրջիկներ այլ երկրներից, այդ առումով խորհուրդ է տրվում ցանկացաշրջագայության ընթացքում շրջագայությունից առաջ ճշտել պատվաստումային ձեր կարգավիճակը և ըստ անհրաժեշտության պատվաստվել։ Իսկ այլ հիվանդություններ կան, բացի կարմրուկից, որ այս պահին անհանգստացնող են և պետք է այդ դեպքում նույնպես պատվաստվել։ Յուրաքանչյուր երկիր մեկնելուց առաջ պետք է ճշտել տվյալ երկրում ինչ հիվանդություններ են տվյալ պահին համարվում համաճարակաբանական առումով անհանգստացնող և տվյալ հիվանդությունների դեմ պատվաստվել։ Աֆրիկյան որոշ երկրներում խորհուրդ է տրվում անպայման մուտքից առաջ ունենալ դեղին տենդի դեմ պատվաստում կամ որովայնային տիֆի դեմ, կամ վիրուսային հեպատիտայի դեմ, այդ ցանկացած երկիր գնալուց առաջ տվյալ երկրին բնորոշ համաճարակաբանական առանձնահատկություններով է պայմանավորված։ Այս պահին ունենք ցուցանիշներ կարմրուկի վերաբերյալ Հայաստանում։ Հայաստանում 2023 թվականի մարտից մինչ օրս գրանցվել է 209 կարմրուկի լաբորատոր հաստատված դեպք, այդ թվում վերջին 8 դեպքը հենց գրանցվել է շրջագայությունից վերադարձած մեր քաղաքացիների շրջանում, որոնք վարակվել են շրջագայության ճամփորդության ընթացքում։ Դրանով է պայմանավորված մեր հորդորը, որպեսզի Հայաստանում համաճարակային իրավիճակը այլ ավելի չսրվի և անձը հանգստանալուց հետո առողջական խնդիրներ չունենա, ապա շրջագայությունից առաջ դիմել պոլիկլինիկա, ճշտել պատվաստումային կարգավիճակը և եթե անձը չունի պատվաստումներ սահմանված տեղաչափերով, ապա պատվաստվել, նոր մեկնել հանգստանալ։ Նախանշանները որոնք են, որ քաղաքացին կարող է հասկանալ, որ ինքը կարմրուկով է վարակվել։ Տեսեք, նախանշանները կարող են տարբեր լինել, սկսած սուր շնչառական հիվանդություններին բնորոշ նշաններից, կատարալ երևույթներ, հազ, աչքերի կարմրություն, մի քանի օր հետո արդեն միանում է նաև ցանը, ընդհանուր թուլություն, ջերմության բարձրացում, սակայն կարմրուկի բնորոշ նշաններից իհարկե ցանի առկայությունն է։ Սակայն ճամփորդությունից հետո կամ ընդհանրապես ցանկացած անհանգստացնող երևույթների դեպքում պետք է դիմել բժշկի, չզբաղվել ինքնաբուժմամբ և ստանալ պաշտպանական օգնություն։
Այս պահին ունենք բուժհաստատություններում բուժվող քաղաքացիներ կարմրուկի կարմրուկի։ Իհարկե։ Կան ինչպես հոսպիտալացված, այնպես էլ չհոսպիտալացված անձինք կարմրուկով հիվանդների շրջանում։ Անչափահաս կա։ Իհարկե, հիվանդացածների հիմնական մասը 209 հիվանդներից 147, եթե չեմ սխալվում, երեխաներ են, կան նաև մեծահասակներ։ Իսկ ունենք ծանր վիճակում հիվանդներ։ Կլինիկական ընթացքը իհարկե թեթև ձևերից միջև ծանր ձևեր, բոլոր կլինիկական վիճակներով հիվանդներ էլ ունեցել են, եւ ծանր եւ թեթև ձևերով ընթացող։ Այս պահին ունենք թե չունենք։ Այս պահին կան հոսպիտալացված հիվանդներ, հիվանդների վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Հանրապետության բոլոր պոլիկլինիկաները, ամբուլատորիաները ապահովված են կարմրուկի, կարմրախտի խոզուկի դեմ համակցված պատվաստանյութով, և ցանկացած անձ կարող է դիմել պոլիկլինիկա և պատվաստվել կարմրուկի դեմ։